Ցանկանում եք ազատվել որովայնի ավելորդ ճարպից, միշտ երազել եք ստացի կեֆնի հարկազմվածքի մասին առանց ֆիզիկական վարժությունների և ձանձրերի մարզասարքերի, և այսպես, դուք այժմ հնարավորություն ունեք իրականացնել ձեր երազանքը, և այդ հարցում ձեզ կօգնի Սիքսփակը, այն նախատեսված է հատուկ որովայնի մկանների համար, որն իր հզորության շնորհիվ կապահովի որովայնի մկանների ինտենսիվ մարզում և սա ընդամենը 10 րոպեում, մի քանի շաբաթում դուք կտեսնեք ցանկալի արդյունքը։ Սիքսփակը օգտագործում է գիտականորեն հաստատված մկանների էլեկտրական սիմուլյացիա, որը ճշգրտորեն աշխատում է 6 կետերի հետ միաժամանակ։ Սիքսփակը շատ թեթև է ու կոմպակտ, այնպես որ դուք կարող եք այն օգտագործել ցանկացած ժամանակ և ցանկացած վայրում։ Զանգահարեք և պատվիրեք ձեր Սիքսփակը հենց հիմա։